düşünmez? Yes, ich schaue zu nichts warten. Was mir an Chem düşün. Aranzin Kosalu Banka. Hari Arazanak. Hinan Gernerin Şutas Moran'ın Muntu. Adam Görgüç. Nuininka Aliki Hınamin. Aa, adam Görgüç. Ayşe Tigasabin. Այլի ձեզ հատ հետը դա, աստորեն ալիկի խնամին ես, հա, վլադի հերը, այի կեզ բան։ Ոնդե, պայլուն իշողություն ունես։ Հացքեր, հացքեր, հետո կարազդանանք։ Կուշտ եմ, կուշտ։ Կարող ադուք իմանակ, թե այդ ալիկի լակոտը ուրա։ Ինչի։ Հեչ, իմի ջայլոց։ Ինչ կամոնդ է, կյանքըդ ոնց դասավորվեց։ Անդիր, սանես լավ չեր կարալիներ։ Ես շտապում եմ գնամ, հա? Ինչ է հետդ կատարվում, Մոնտե։ Ինչի ես կան ուշացել։ Թե բանա եղել, ասա օգնենք։ Ալիկի տղին այնց պետք։ Հետ կարանք իմանանք, բայց ուզում ենք իմանալ ինչ արել։ Առանձնապես ոչ մի կարևոր բան։ Խառն ես երևում, Մոնտե։ Հա, հա, խառն եմ, լավ խառն եմ, եկա ձեր հասնել հարեմ արեցի։ Ոչինչ, կարևորը, որ հանդիպեցինք։ Ինչ օրեր ենք ունեցել, Մոնտե։ Հա, վատ ու լավ։ Հա, վատ ու լավ, ոնց որ միշտ էլի, բայց ես գիտեի դու ստեղ չես, Ադամ։ Բա մեր աղբերն ուր պիտի լիներ։ Աղբերությունը ոնց որ ասում, միշտ միասին է։ Հա, նույն ամանից օգտվող աղբերությունը միասին է լինում միշտ։ Կարևորը, որ ուրիշի ամանից չենք օգտվում։ Հա, ուրիշի ամանի մեջ էլ անտեղի չենք թքում։ Լավ, լավ, որը տենց է, ես վրազեմ վալեր։ Հա, հասկացա, ձեզ մենակ կթողնեմ, ուրախ էի, որ հանդիպեցինք։ Հաստորեն դարձար ալիկի խնամին։ Էյ, տղես չեր ուզում, զորով ամուսնացրի։ Հաստորեն ձեր զորով եղաց արսանիկի ժամանակահիմ ձակը հայտնվել, այս ինչ խաչմերուկները, այս ինչ խաչմերուկները, զորով բանի չեն հասնում, Ադամ, զորով մարդկանց կյանքեր չեն խորթակում։ Դե արդեն հասկացա, արդյունքում տղես տուժեց, այդքան էլ չէր սիրում։ Կարող ուրիշին ա սիրում։ Հա, կա տենց բան, ուրիշին ա սիրում ու շատ ա սիրում, դրա համար նույնիսկ ուզում էր ինձնից էլ հրաժարվեր, իրա ուրից։ Լավ, գնամ, Վալեր, ձեզ մենակ թողնեմ։ Մեհատ ուղվի, ով հացքեր։ Լավ, ես ինչ անեմ, որ դու ուշքի կաս, աղջիկ ջան։ Ես իմ Վլադին եմ ուզում։ Ես ուզում եմ, որ Վլադը ինձ սիրի, ուզում եմ, որ չբաժանվի ինձանից։ Ստիպելով, զորով, ոչ ոք չի սիրում։
Ես որ իմ ես տարիքում, ըտենց բան չեմ տեսել, ըտենց երևույթի չեմ հանդիպել. Ուրեմն թող բացառություն լինի, թող Վլադը բացառություն լինի, թող սիրի ինձ. Ես ուզում եմ, որ ինքը ինձ սիրի, ես տենց եմ ուզում. Դու Վլադից երեխա էլ ես ուզում, հետո ինչ? Որտեղից բերեք այդ երեխուն քեզ տանք? Դե ուրեմն եթե չեք կարողանում ինձ տալ այն ինչ որ ես եմ ուզում, եթե չեք կարողանում ինձ համար անել այն ինչ որ ուզում եմ, ուրեմն թողեք հանգիստ մեռնեմ. Մի բան էլ դու ես հանգիստ ուզում, այդ դեպքում ես ինչ ասեմ, ես ումից ինչ ուզեմ. Տարիներ շարունակ անդարդ մարդու դիմակը դեպքից դրած ապրում եմ. Բայց դա չի նշանակում, որ ես ոչինչ չեմ հասկանում։ Բայց ինչի ես կորում ինձ վրա։ Ես ծեծում եք իրար աղջիկներ։ Դու հեռախոսդ վերցրու մամայի հետ սելֆի արա։ Ամեն անգամ մամային այս վիճակում չես տեսնի։ Բայց սա իրոք նկարելու արժանի տեսարան է։ Ես մամային այսքան տարիների ընթացքում այս վիճակում չէի տեսել։ Բայց դա չի նշանակում, որ լավ կյանքով եմ ապրել։ Երևի ամենաշատ լաց լինելու պատճառ ես ունեմ։ Բոժը մոյ, մամայի աչքերին արցունքներ։ Ես էլ եմ մարդ, ես էլ կարող եմ թուլանալ, նայլ ձեզ ու հասկանալ, որ շատ սխալ եմ ապրել, որ իմ կյանքը շատ դաժան է եղել։ Աբյուժայիշ, մամ, ուրեմն այդքան վատն ենք, համ ենք։ Ես... անտեսված ու չսիրված եմ եղել ամուսնուս կողմից։ Չգնահատված ու չհարգված իմ երեխեքի կողմից։ Երեխեքիում ես լույս աշխարհ եմ բերել, պահել մեծացրել եմ։ Բայց երբեք, երբեք ես ոչ մի տեղ չեմ նվնվացել։ Ժպիտը դեմքիս ապրել եմ։ Մամուլ, խնդրում եմ հանգստացի, եթե քեզ մի բան լինի, մենք մեզ չենք ների։ Դու հերիքա դերասանություն անես։ Այ հիմար, մեր մեջի դերասանը դու ես, նա ինչ որ ես մամային հասցրել։ Հիմարը դու ես, դու ինչ գիտես ես մամային ինչ եմ արել։ Տեսնում եմ արազիտ արդյունքը։ Այս վիճակին մամային դաժը պապան չի հասցրել այս տարիների ընթացքում։ Երկուսդ էլ լռեք ու վերընկեք ձեր տեղերը։ Երկուսիցդ էլ կուշտ եմ, չէ, երեքիցդ։ Իսկ եթե ավելի անկեղծ լինեմ, չորսիցդ եմ կուշտ, վայ ոնց եմ ես ձեզնից զզվում, ոնց եմ օգնել։ Դուք ու ձեր հերը ստիպեցիք անիմաստ վատնել կյանքս։ Մամա, եթե այդ ամբողջ խնդիրը այս մի ափսե կերակուրի մեջ է, ես կուտեմ, մենակ հանգստացի, լավ։ Մամա, հատուկ քո համար ես էլ կուտեմ, նայ, նայ, արդեն ուտում եմ։ Ես պետք է գնահատվեի ձեր կողմից։ Ձեր երջանկությունը, ձեր լավ կյանքը պետք է իմ գնահատականը լիներ, բայց ցավոք չեղապ։
İm yedevից ոչ մի քայլ չանեք։ Ինձ հանգիստ կթողնեք։ Նույնիսկ Վլադիկիս մոռացա։ Շոկային էր։ Այդ ի՞նչ է։ Ինչ։ Չէ, հիմարացնես ինձ։ Ինչ ես բահում այդտեղ։ Ոչ մի բան, ես էլ թազա ձև ահա ինձ հետևելը։ Ահա։ Այնքան վստահեցի քեզ, որ այսօր արդեն դպրոց էի գնացել, կանչել էի։ Դու գիտեիր, որ ես չեմ գնում։ Բայց ասացիր, որ սկսել ես գնալ, չէ։ Դե հա, մենակ էտ եմ քեզ խափել։ Բայց գնամ ինչ անեմ, բոլորը պարապում են, որ ընդունվեն ու բոլորի խոսակցության թեման այդ ընդունելության քննություններն են։ Իսկ քո թեման որն է, հմ։ Գողությունը։ Չես ուզում։ Որտեղից դա քեզ։ Գողացել եմ։ Բանը դրան հասավ, հա արդեն։ Հա՞։ Որ բանը հասնում ա քո գիշերը տուն չգալուն, ես էլ թող սրան բանը հասցնեմ։ Բայց դու շատ դարդ մի անը, մի հատ ապուշ հարուստից եմ գողացել։ Դու գող ես։ Իմ տղան գող ա։ Ձեր աստված։ Ուրեմն իմ տարիների իմ ես քան տանջանքը զուր անցավ, հա։ Ես ծում եմ ես դասճարակել մեկինով, դու ի վերջո գող դարձար։ Եթե պետք ա, կգողանամ էլ, այդ հարուստներն էլ մեզնից են գողանում, մամ, մենք էլ իրանցից պիտի գողանանք։ Ես ուր հասա, ես, ուր հասա, ես ում դասճարակեցի, հե ում։ Ոյ տեր, տեր կյանք սարպրցնեմ, էլ չեմ դիմանում, ես տեր աստված չեմ դիմանում։ Գող, ես գող եմ դասճարակել, չստացվեց ինձ մոտ, ոչինչ չստացվեց։ Բայց ինչ եմ նստել, բարոյականություն եմ խաղում։ Սաղ կյանքս բարոյական խաղացի։ Ես էր վարձատվությունը դտեր։ Դե ուրեմն ես էլ կշեղվեմ։ Ես էլ կդառնամ մոլորյալ։ Հա։ Հա, այս կյանքում դրանք են հաղթում։ Անգին, իմ գանձ անգին, ես մեծ տան որ անկյունն ես զարդարում, անգին։ Պապ, ես դու ես։ Հա, ես է։ Հա, ես արդեն պապային էլ չեք ճանաչում, հա։ Հա, դու մենակ են, մեն Վլադիկին ես ճանաչում էդ դավաճան հայվանին։ Դրան ինչի հիշեցիր։ Դպտի այդ խղճի կենթանում տեսնեիր։ Պապուլ, կարող են Ժանոյին էլ ես տեսել։ Գրողը տանի երկուսին էլ։ Ճիշտ է, թող գրողը տանի Վլադին,
Հետո ինչ որ գժի պես սիրում եմ։ Գիտես չէ այսօր ինչ ա արել։ Այսօր ինձ եկել ասում է որ բաժանվում ա ինձանից։ Դու հələ դրան տես։ Ես լասում եմ աղջիկս ինչ ա անում մեր տանը։ Պապա, եթե խանգարում եմ, կարամ գնամ։ Կարմուր, մի անհանգստացի, փառք Աստծո, մեծ տան մեջ ենք ապրում, քո ավելորդ ներկայությունը կարա աննկատ լինի։ Ինչի համար եմ ես ողջ թողնում այդ ողնաշարքի ընթանում։ Վլադի մասին է խոսքը։ Լիճնե, ես ուրիշ անողնաշարքի ընթանի չեմ ճանաչում։ Կամ էլ կարող եմ ճանաչում եմ, ուղղակի քնաթաթախեմ չեմ հիշում։ Տղերս Հրակլոր կտրած եկել էր մոտս։ Եկել էր ասել, որ բաժանվում ա։ Չէ, եկել էր, որ տակտիչնի ցույց տար, որ բաժանվում ա։ Եկել էր ու առանց ամաչելու նորան էր պապային էր պաշտպանում։ Պապա, ինչ ես խոսում։ Մեր պապուլը լավ ա, ինչ կուզի, էն էլ կխոսա, եղավ։ Եկել դոշեր տվել, իր աներոջն էր պաշտպանում թազա։ Պապա, ում մասին ես խոսում։ Դու մոնդե ինչ ես ճանաչում։ Ձնչանդ, դու էլ չես ճանաչում, սևանցի մոնդեին։ Մի վարիանտ, պապուլ, ես հաստատ կճանաչեմ, ուղղակի հիմա չեմ հիշում, ես կմտնեմ Facebook, Instagram, հաստատ կլինի, կճանաչեմ։ Ինքը իր տանը կլինի։ Մամե կար։ Լավ։ Ինչ լավ է, մամուլս եկավ, ես էլ տեղս չէի գտնում։ Մամա, ուր է իր այսքան ժամանակ։ Քիչ էր մնում, արդեն Facebook-ում ստատուս դնեի, երեխեք, մամայիս չեք տեսել։ Ես մամային ֆրոնտ էի ուղարկել։ Ես մեր երեխեքին շնորհակալ կլինեմ, եթե հնարավորություն տան մեզ առանձին խոսելու։ Հա, մամջան, բա ո՞նց, դու մի բան ուզես մենք չանենք։ Մենակ թե մամուլ բողոք չանես, հա պապային։ Յա, ես ոնց տեսնում եմ, ոնց զգում եմ, իսկ ես միշտ ճիշտ եմ զգում։ Մամային լավ չղայնացրել եք, հա։ Մի քիչ, բայց ես չէ։ Բոլորիցս ա մաման հոգնել։ Մոռացար այն հիմար, որ ասաց, չորցիցդ էլ հոգնել եմ, պապայից էլ։ Յա, ես ինձնից էլ ես բողոքել, անգին ջան։ Ես պարս չասացի, որ ձեր հոր հետ ուզում եմ մենակ մնալ։ Ես էլ դեղավորվեմ աշկիս երկար խոսակցությունը առնելու։ Բայց ասեմ, կատաղացեմ, ինձ ավելորդ չկատաղացեմս։ Մի գուցե մի անգամ էլ ես անտեր կյանքում իմ կատաղությունը հաշվի առնենք, իմ ցանկությամբ շարժվենք։ Արդեն վատ ա, արդեն վախենալու ա։ Մի գուցե գնաս քեզ հայլու մեջ նայես։ Նայեմ ինձ հայլու մեջ։ Ինչի՞։ Առանց հետ էլ գիտեմ, որ հմայի չէ։ Հայլու մեջ հմայքը չէ, որ պիտի տեսնես, ալիկ։ Շատ ես խոսում։ Ես այսօր ծանր օր եմ ունեցել։ Կատաղությունից միշտ իմ առունս մեջս հեռում ա։ Նայիք ես զով չտամ։ Որդուս ես տարել նարկավագիչս կյուն փակել ես, մինչդեռ դրա կարիքը դու ավել շատ ունես։ Դե ինչ, վերկաց հիմա ինձ սպանիր, բայց դրանից չփոխվի իրականությունը, ես քո զզվելի պատկերը չփոխվի։ Այնքան զզվելի ես, որ նույնիսկ դրա համար հայլու մեջ նայել պարտադիր չի։ Դու ինչ գիտես ես, ինչ ապրումների մեջ եմ, ինչ օր եմ ունեցել, հա։ Լավ էլ գտել ես քեզ ցավազրկելու միջոց։ Լավ ասի, ցավազրկում եմ ես ինձ։ Ու հեչ պարտավոր չեմ ինչ որ մեկի մոտ արդարանալ։ Արդարանալ գուցե պարտավոր չես, բայց
պարտավորություններ շատ ունես։ Դու պարտավոր էիր քո երեխեքի համար փայլուն օրինակ լինել։ Թե կասես, մտքովը չի անցել, չգիտես, թե Արամիկը ինչի այդ զիբիլների մեջ թաղվել։ Գրուզիդ ես անում, մեղավորը ես եմ։ Այդ ինչի ես հարցնում, դու դրա պատասխանը չգիտես։ Ամբողջ մեղքը բարդեցիր վրես, հա։ Ընտանիքդ կործանվում է, քարը քարին չի մնացել։ Իսկ դու քո կայֆերով ապրում ես, կասկած չունեմ, որ սիրուդ մոտից ես եկել, բայց միթե կարելի է այսքան թքած ունենալ ընտանիքիդ վրա։ Ալիկ, դու սրբություն չունես։ Չեղավ սենց, նյարդայնանում եմ, ես են կինը չեմ, որ ինձ մերժեն, դա դեր մի կող, պարզիցել պարզա, որ Ադամը ծրագիր ունի ինձ հետ կապված, ու հաստատ ոչ դրական մի բան, ինձ գործ ընկերա պետք, համախո, մտացենք, դե, ում կարող ենք մեզ համախո դարձնել, ես աղբորը ծպանողի անունը, պիտի որ կեզ համար էլ ծանր լիներ, շատ է իր սիրում իմ գորի։ Չէ, ես կգնամ գուշակի մատ, լուր չէ ենտնում ես դրան, բայց արյուտ ես, որ ինչ ասում ես ճիշտ էր ասում։ Նոր չեր իրարից բաժանվեցինք։ Վաների Սերգեյիչին բոլորը գիտեն որպես խոսքի տեր մարդ։ Հիմա էլ տարիներ անց բան չի փոխվել։ Ես էլ իմ խոսքի տերն եմ։ Ինչ ա եղել։ Ինչ որ բան գիտես, ասա։ Եղել է, որ պարզել եմ, որ տեղը պահում Ալիքն իր տղան։ Ինչ եկել է իրեն չէր ուզում իմանալ։ Աստվածը ծիրես, բալեր ասա։ Ասա, որտեղ այդ մարդասպանի լակոտը, որտեղ այդ մարդասպանը, որտեղ դրան ցեղի բունը, այդ մարդասպանների բունը որտեղ է։ Նարկոլոգիական կենտրոնում։ Դժվար էր, բայց պարզեցինք։ Հավաստի աղբյուրներից եկած հավաստի ինֆորմացիա է։ Բուժում են։ Thank you.
Հասուս վերի ես ուն նույնիսկ դրա համար հայլու մեջ նայլ պարտատիր չիր։ Դու պարտավոր էիր քո երեխեքի համար փայլում օրինակ լինել։ Թե կասես մտքովը չի անցել, չգիտես թե Արամիկը ինչի այդ ցիվիլների մեջ չափվել։ Ես տեղ եմ, որ պետք է լինի կտամ։ Վրես ազդում ես սախրանիկից։ Ինչ է ջուրն ու սրպիչը առած հետևից հետ խրում։ Որ ինձ վրա մահափորձ չանեն։ Ավելի վատ բան չէ իր կարա, ասա իր։ Քեզնից պատմի, գործերդ ինչ փուլում են։ Որ գործերս։ Անձնականդ։ Իմ անձնականը միշտ էլ խառն է, պապ, շատ խառն է։ Ալիկի աղջկան ինչ արեցիր։ Մենք բաժանվում ենք։ Ինչ լավ է։ Իմ համար ես ուրախ, թե քո։ Կարող ես ուզում ես Ալիկի հետ կապերդ խզես։ Ալիկի հետ ես շատ խառը հարաբերությունների մեջ եմ։ Ու մենակ ես չէ, հիմա շատ են Ալիկի թշնամին։ Այդ թվում և դու։ Իսկ այն աղջիկը, որ ինձ սիրում է իր, կա՞։ Ամուսնանալու ես հետը։ Ինքը կա, բայց իմ կյանքում այլևս չկա։ Ավելի ճիշտ կլինի ասել, ինքը կլինի իմ կյանքում միշտ։ Ես այսօր կորցրեցի իմ բոլոր շանսերը։ Այսօր իր հերը աչքով աչք չի ուզում ինձ տեսնի։ Իր հոր աչքին ես իր տղուն սպանողն եմ։ Այնինչ Ալիկի լակոտն է սպանելու այդ խեղճ տղուն։ Այսօր իմ հին ընկերներից մեկն էլ հրընկած Ալիկի լագոտի հետևից։ Կատաղած իրան էր ման գալիս։ Կատաղած։ Դու պետք է Ադանեի հորը Մոնթեին տեսնեիր։ Արյունը գլխին տված, թե Ալիկին էր պատրաստ սպաներ, թե լագոտին, եթե գտներ։ Ասեցիր, ովում էր ուզում սպանել։ Ադանեի հերը Ալիկին ու Արամիկին էր ուզում սպանել։ Չէ, դու ինչ անուն տվեցիր, անուն ասա այդ մարդու։ Մոնթե, Ադանեի հոր անունը Մոնթեա։ Սենց բոյով, ջանով, փայլուն գլխով Մոնթե։ Հա, նկարագրածողը ինքնա որ կա, այս դու իրան գիտես։ Էն էլ քանի տարի։ Լուրջ ես ասում, պապ, դու ձկնորս Մոնթեին ճանաչում ես։ Ձկնորս Մոնթեն, ձկնորս ժամանակին Մոնթեն մարդ որսացող էր, կարող է հիմա գործը փոխելը։ Պապ, բայց դու իրան որտեղ ես գիտես։ Լսի, կարող ենք տարբեր մարդկանց մասին ենք խոսում։ Ոնց որ թե չէ, ու դու սիրում ես Մոնթեի աղջկան։ Հա, ուրեմն սիրում ես Մոնթեի աղջկան, սպանել եք Մոնթեի տղուն, այ քեզ խաչաձև պատմություններ, խաչաձև ճակատագրեր։ Հետաքրքրությունը շարժեցիր, պապ, ու այն էլ ոնց շարժեցիր։ Ալիկ,
Անիկ, ինչի՞ չես պատասխանում։ Այն մարդ ձայն հանի։ Ալիկ։ Լավ ես, պապ։ Լավ, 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 ողջարով զգանաց եմ, ոչ մեկին չեմ սպանել, ոչ մեկին չի սպանել, երևի ես գնամ։ Չէ, հաստատ ես գնամ։ Ես գնամ, բարի գիշերս։ Ուզում էի քեզ այդ ցավից հեռու պահել։ Իմ մտածելով ուզում էի քեզ պաշտպանել։ Բայց ես թույլ ու անօգնական մարդ չեմ։ Ինքնուրույն կարող եմ պաշտպանվել։ Պապա, ես ինձ չեմ ներում։ Ու չեմ էլ սպասում, որ դու ինձ կներես։ Հա։ Ես մեղավոր եմ։ Ինչի՞ եմ անելում այն բոլը։ Կորեն իմ պատճառով ես սպանել։ Ես եմ մեղավոր, որ ինքն էսօր չկա։ Չէ, դու մեղավոր չես, աղջիկ ջան։ Պապ, ես մեղավոր եմ։ Դու ինձ հանգստացնելու համար ես այս բառերը ասում։ Բայց ես հո գիտեմ, որ դու տենց չես մտածում։ Դու մեղավոր չես, Բալես, հանգամանքներ են այդպես դասավորվել, որ դու այսօր ասում ես մեղավոր եմ, այն տղան էլ մեղավոր չի։ Որ տղան։ Վլադը, այն էլ մեղավոր չի։ Պապ, դու լավ ես։ Ինքն էլ մեղավոր չի, իմ տղեն սպանողն էլ մեղավոր չի, ոչ ոք մեղավոր չի։ Տեսել ես դրան։ Գնամ հանգստանամ, Բալես, գնամ քնեմ, մի արի ինձ հետ։ Ինչ-որ բան պետք չի։ Ուզում եմ պարկեմ, իքիչ հանգստանամ, աղջիկս։ Հարա կարող ես մոնթեն այդ հարամիկին կտեղ հարցրելու ձելեր, որ տենց հանգիստ էր։ Եթե տենց բանեղս լինի, լևը հաստատ կիմանա։ Պապան, որ մեռնի, բոլորս կորած ենք։ Լավ էլի, ես հաստատ տանը կմնամ։ Վլադիկն էլ ինչ ուզի հետս կանի, մամ։ Այ հիմարներ, այ իդիոտկաներ, դուք պապայի կյանքի մասին մտածեք։ Դուք աստված կանչեք, որ պապան ապրի, ոչ թե մտածեք, որ պապան, որ պապան մեռնի, թե ձեզ հետ ինչ կլինի։ Thank you.
Ալիկ։ Ալիկ ջան, դու ինձնից լավ կիմանաս, թե քեզ հետ ինչ ա եղել։ Դուռնա։ Դուռնա գնա բաց։ Հոպարդ պիտի լինի։ Լավա։ Օրդերին ասա։ Մաման ա զանգել։ Մենակ չասես, որ Լևից ամաչում ես։ Լավ, գնամ բաց եմ։ Մամա, կարաս ասես ինչի էիր թողել, որ պապան մենակ բաղնիկ մտնի։ Դրա համար էլ սենց վատացավ։ Աղջիկ ջան, պապան բաղնիկում մենակ մնալուց չի վատացել։ Հեսուս մնա։ Չէ։ Ավելի ավա չպարցրանում։ Թող պապան մնա իր ավատկերի հետ։ Հաստատ կխանգարեմ իրան։ Կամ էլ կպարկացնեմ։ Շատ էլ, որ ասում է, ես մեղավոր չեմ։ Բայց իրան ճանաչելով ես հաստատ գիտեմ, որ սա սուտ հանգստություն էր։ Ինքը չի հանգստանա, քանի գորին սպանողն ապրում է։ Ավելի լավ էր պապային ագրեսիվ տեսնել, քան թե այսքան հանգիստ։ Իր այս պահվածքն ինձ ավելի է վախացնում։ Հրատապան զգուշ քայլեր պետք չի անել։ Ես պետք է համդարդ և զգուշ հասնեմ իմ նպատակին։ Վալերինց կողքնությունն է պետք։